խաղար, երկու հարցուն եմ։ Առաջինը, խնդրեմ նշել Հայաստանում արդյոք զուլակտորներ արտադրվում են, զուլվում են։ Երկրորդը, քանի ընկերություն է զուլակտորների արտանմամբ զբաղվում։ Եվ ևս մի հարց։ Ինչպես ստացվեց, որ երկրում, որտեղ գյուղատնտեսությունն է եւ արդյունաբերությունը տարեկան կտրվածքով արդյունաբերությունը 4-5% չափով է աճել, գյուղատնտեսությունը 1-2% չափով, հանկարծ արտանանումները այդքան մեծացան։ Եվ մասնավորապես ինչպես եղավ, որ հանկարծ ոսկու վերամշակումը նոյեմբեր ամսին 13 անգամ մեծացավ, եւ ինչպես եղավ, որ ասենք թե ադամանդների արտանումը 660 միլիոն դոլարի կարգի դարավ, այդ որ ընկերություններն են այդքան ադամանդ տաշում, լավ, այդքան ադամանդ հղկում, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Հայաստանում ոսկու ձուլակտոր չի արտադրվում այն ստանդարտով, որի մասին որ դուք ի նկատի ունեք, ոսկու հանքերը, որոնք որ կան Հայաստանում, արտահանում են անմշակ ոսկի, եւ դա վերջնական, այսպես ասենք, բանկային ստանդարտի ոսկու ձուլակտոր Հայաստանում չի դառնում դեռևս, բայց պետք է նշեմ, որ մենք այդ ուղղությամբ աշխատում ենք եւ հավանական է, որ այդ առումով կունենանք նորություններ։ Ձեր երկրորդ հարցին պետք է ասեմ, որ մոտ 10 ընկերություն են, որ զբաղվում են ոսկու, պալադիումի եւ պլատինի արտաքին առևտրով։ Պետք է նշեմ նաեւ, որ մենք ոչ մի վատ բան չենք տեսնում դրա մեջ, ընդհանուր առմամբ այնպիսի երկրներ, ինչպիսին են Հոլանդիան, Շվեյցարիան, Սինգապուրը եւ մի շարք այլ երկրներ, ստեղծել են միջավայր, որտեղ միջազգային առևտրով արձագանքի կշարունակեմ։ Հասեմ։ Ախր, այդ լավ, Ավստրիան էլ է շատ բան ստեղծել, մենք Ավստրիան պետք է անպայման հիշենք, լավ, ուղղակի երբ իրանք խոսում են, որ դարձել են վերաարտանման կենտրոն, օրինակ Սինգապուրի տնտեսական քաղաքականությունը սկզբից հենց դրա վրա էր կառուցված, իրանք ասում են, մենք տրանզիտային երկիր ենք, մենք ասում ենք, մեր արդյունաբերությունն է աճում։ Հարցը դրանով էր, ազնվության եւ անկեղծության մասին է խոսքը, որը ես այս կառավարության գործնեության մեջ չեմ տեսնում։ Չի կարող արդյունաբերություն աճի 5%-ով, արտանանում աճի 50%-ով։ Կամ էլ ասեք, մենք արդյունաբերական երկիր դառնալու հույսերը կդրփակում ենք, դառնում ենք վերաարտանող երկիր։ Եվ եթե մենք խոսում ենք նաեւ վերամշակման մասին, հանքարդյունաբերության վերամշակման մասին, ձեր կառավարությունը, որ ձևավորվեց, շատ բարձր խոսում էին Ալավերդիում չինական ներդրման, պղնձան վերամշակման, գործանի պղնձաձուլանի կառուցման մասին։ Եթե ժամանակների, խնդրեմ նաև այդ հարցին անդրադառնանք։ Շատ լավ։ Էլի, ինչպես ասում եմ, եթե կա հնարավորություն ստեղծել այնպիսի միջավայր, որտեղ Հայաստանում գործող ընկերությունները կարողանան միջազգային առևտրով զբաղվել, ապա մենք այդ հնարավորությունը չենք փակում, բայց միաժամանակ այս նախագծով պատշաճ կերպով հարկում ենք, այսպես դնենք անունը, որպիսի այն խնդիրները, որ կառավարությունը ունի իր առջև, կատարվեն։ Հիմա բնականաբար արտաքին կամ արդյունաբերության և գյուատեսության հետ կապված, գյուատեսության հետ կապված, գիտեք, ես բազմից ասել եմ, որ գյուատեսությունը մեր մոտ ստեղծության տվյալների վրա հիմնված վիճակագրություն չի, այլ գնահատականների վրա հիմնված վիճակագրություն է, հույս ունենք, որ այս տարի այն նախագծերը, որոնք մենք կբերենք, կփոխի այդ մոտեցումը, բայց մենք տեսնում ենք հարյուրավոր միլիարդների ներդրումներ գյուղատեսության մեջ, և ըստ էության այն վիճակագրությունը, որը որ կա, մեր կարծիքով պատշաճ չի արտահայտում գյուղատեսության տեղի ունեցող վիճակը։ Շնորհակալություն։